Ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը։ Հարց համար 21-ը եւ 22-ը, որտեւ նույն թեմային են վերաբերվում, միասին կզեկուցենք Հայաստանի Հանրապետության եւ Եվրոպական Հանձնաժողովի միջև ԵՄՆ դիմակայուն եւ հաշվետու հաստատությունների համար ոստիկանության եւ միգրացիոն բարեփոխումներն ու մարդու իրավունքների պաշտպանությունը Հայաստանում ֆինանսավորման համաձայնագրի ստորագրման առաջարկությանը համանության տալու մասին հարցը եւ Հայաստանի Հանրապետության եւ Եվրոպական Հանձնաժողովի միջև ԵՄ դիմակայունության գործիքը Հայաստանի համար ֆինանսավորման համակարգի ստորագրման առաջարկությանը համանություն տալու մասին հարցը զեկուցող փոխվարչապետ Մհեր Գրիգորյան։ Համեցեք, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն մեծարգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, երկու համաձայնագրերով կառավարության հաստատմանը ներկայացվում կնքվելիք դրամաշնորային ֆինանսավորման երկու համաձայնագրեր, ծրագրերը ֆինանսավորվում են Եվրոպական Միության բյուջեից, ԵՄ Հայաստան 21-27 թվականների բազմամյա ինդիկատիվ ծրագրի շրջանակներում։ Առաջինը ներկայացվում է ԵՄ-ն դիմակայուն և հաշվետու հաստատություններ ունենալու համար ոստիկանության և միգրացիոն բարեփոխումներին ու մարդու իրավունքների պաշտպանությունը Հայաստանում դրամաշնորային ֆինանսավորման համաձայնագիրը։ Ծրագրով նախատեսված է 10 միլիոն եվրո դրամաշնորային աջակցություն տրամադրել ոստիկանության բարեփոխումների իրականացման, միգրացիայի կառավարման և մարդու իրավունքների պաշտպանության ուղղություններով։ Մասնավորապես աջակցությունը կտրամադրվի ներքին գործերի նախարարության ձևավորմանը, այդ թվում մարդկային ռեսուրսների զարգացման և նյութատեխնիկական հագեցման մասով, ոստիկանության բարեփոխումների իրականացմանը, այդ թվում բարեկային ծառայության ընդլայնման մասով, միգրացիոն ծառայությունների մատուցման բարելավմանը, այդ թվում հաստատությունների նյութատեխնիկական ապահովման և միգրացիոն քաղաքականության մշակման ու իրականացման կարողությունների հզորացման մասով։ ծրագրի շրջանակներում աջակցություն կտրամադրվի նաև մարդու իրավունքների պաշտպանության հաստատված ծրագրի իրականացմանը և նոր 23-25 թվականների գործողությունների ծրագրի մշակմանը, ինչպես նաև միջազգային իրավական հարցերով ՀՀ ներկայացուցիչ գրասենյակին կարողությունների զարգացման և մարդու իրավունքների վերաբերյալ հանրային իրազեկվածության խթանման նպատակով։ Հաջորդ համաձայնագիրը ԵՄ դիմակայունության գործիքը Հայաստանի համար դրամաշնորային ֆինանսական համաձայնագիրն է։ Համաձայնագրով նախատեսված է 23 միլիոն եվրո դրամաշնորային աջակցություն տրամադրել Հայաստանին ուղղված ներառական և դիմակայուն սոցիալ-տնտեսական վերականգնմանը և զարգացմանը։ Մասնավորապես ծրագրի առաջին բաղադրիչի շրջանակներում աջակցություն կտրամադրվի Սյունիքի մարզում ՓՄԶ-ների ստեղծմանը, զարգացմանը և գործող բիզնեսների վերականգնմանը։ Այս բաղադրիչի ներքո շուրջ 1500 միկրոփոքր և միջին ձեռնարկություններ և անհատ ձեռնարկատերեր կարողությունների զարգացման աջակցություն կստանան, առնվազն 200 միկրո փոքր և միջին ձեռնարկությունների կտրամադրվեն դրամաշնորներ բիզնեսների արտադրողականության բարձրացման և ԵՄ շուկա արտահանման խթանման նպատակով։ Թիրախային աջակցություն կտրամադրվի կանանց և երիտասարդների շրջանում գործարար կարողությունների զարգացմանը և բիզնես նախաձեռնությունների ֆինանսավորմանը։ Այս բաղադրիչի ներքո կֆինանսավորում են նաև Սյունիքի մարզում գյուղատնտեսական ենթակառուցվածքների, այդ թվում արոտավայրերի հասանելիությանը և ոռոգման համակարգերի վերականգնման ուղղված նախաձեռնություններ։ Ծրագրի շրջանակներում կա նաև կրթական բաղադրիչ, կհամաֆինանսավորվի Սիմոնյան կրթական հիմնադրամի Թումոյի կողմից Գյումրիում խոհարարություն և հյուրընկալության կառավարման դպրոցի և ձեռնարկատիրական կենտրոնի հիմնադրման նախաձեռնությունը։ Ծրագրի երկրորդ բաղադրիչի ներքո աջակցություն կտրամադրվի Հայաստանում սոցիալական պաշտպանության համակարգի արդիականացմանը,
ոլորտում աշխատակիցների կարողությունների զարգացմանը, աշխատանքի և սոցիալական պաշտպանության ռազմավարության և միասնական սոցիալական ծառայությունների զարգացման ռազմավարության մշակմանն ու իրականացմանը, ինչպես նաև Հայաստանում միջազգային չափորոշիչներին համապատասխան հաշմանդամության, գնահատման և համապատասխանության որոշման համակարգի ներդրմանը։ Օժանդակություն կտրամադրվի նաև միասնական սոցիալական ծառայությունների կենտրոնների տեխնիկական հագեցման նպատակով։ Բաղադրիչի ներքո թիրախային աջակցություն կտրամադրվի Արցախի տեղահանված անձանց ինտեգրման և սոցիալ-հոգեբանական աջակցության նախաձեռնություններին։ Նշված ֆինանսավորման համաձայնագրերի նպատակները բխում են կառավարության 21-26 թվականների ծրագրի ռազմավարական նպատակներից և ամբողջությամբ համահունչ են ծրագրով նախատեսված միջոցառումներին։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալից։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան։ Նախ մենք անցյալ տարի Եվրամիության հետ պայմանավորվածություն ձեռք բերեցինք, որ ներդրումային և տնտեսական ծրագրով Եվրամիությունը Հայաստանի մինչև 2026 թվականը 2.4 միլիարդ եվրոյի աջակցություն կցուցաբերի։ Հիմա այս ծրագրերը տեղավորվում են այդ շրջանակի մեջ, թե այլ ծրագիր են։ Այդ շրջանակներով կլանվում են, պարոն վարչապետ, 4 ուղենիշը, որը մենք քննարկել ենք, ներկայացրել ենք որպես Հայաստանի դիրքորոշում ծրագրի վերաբերյալ Սյունիքի մարզիներ վերաբերվում, հիշում եք, ՓՄԾ-ների զարգացումը մեր առաջի բաղադրիչի հենց հիմնական թեզնա, իրանք երևի ֆրագմենտներով մի քիչ չտեղավորենք ուղղակիորեն ուղենիշների մեջ, բայց այդ տրամաբանության մեջ են, ստեղ նոր բաղադրիչը միայն արդարադատության բլոկն է, որը այդ տնտեսական վերականգնման բանով նախատեսված չէ, բայց մեր երկողմ ծրագրերով համագործակցության շրջանակներում բնականաբար մարդու իրավունքներ ոստիկանություն մենք միշտ ունեցել ենք ԵՄ-ի հետ և շարունակում ենք համապարփակ և այդ համագործակցությունը լայնել։ Հիմա մարդիկ լսեցին, մասնավորապես Շիրակի մարզում և Գյումրիում փոքր և միջին ձեռնարկատիրության աջակցության ծրագրերը և ֆինանսավոր, մարդիկ ինչպես պետք է, ում միջոցով պետք է ստանան այդ գումարները, ենթադրենք հիմա փոքր և միջին ձեռնարկատերեր կան, ովքեր կարծում են, որ ունեն բովանդակային ծրագրեր, որոնք կարող են համապատասխանել չափանիշներին, իրենք ում հետ պետք է աշխատեն, ում պետք է դիմեն և մենք ոնց պետք է օգնենք այդ հանդիպման, այսպես ասած։ Պարոն վարչապետ, տեսեք, հիմա այս համաձայնագիրը, երբ որ մենք կնքենք, նրանից հետո մեր գործընկերները ԵՄ-ի պետք ընտրեն օպերատոր, այսինքն ծրագրի իրականացնող, որից հետո մենք բնականաբար անպայման կլուսաբանենք, երբ որ մենք իմպլեմենտացիոն պլանը իրենց հետ հաստատենք, դա կլուսաբանվի, կփորձենք դա անել մաքսիմալ արագ։ Այս պահին երկրորդ համաձայնագրի առաջին բաղադրիչով արդեն կա ընտրված օպերատոր, Ավստրիայի զարգացման գործակալությունն է, և նաև կրթական բաղադրիչով ընտրված է Թումոն որպես օպերատոր։ Այդ 11.5 միլիոնը հանրագումար այդ երկու բաղադրիչների, դրանցով արագ առաջ կգնանք, դե Թումոն արդեն որոշված աստեղության ինք ծրագիրը կիրականացնի, Ավստրիական զարգացման գործակալության ըստեղության վերջնական միջոցառման դիզայնը կավարտենք և երևի մարզպետարանի միջոցով համտեղ։